Ակբաբանկը 50 միլիոն եվրո կուղի Հայաստանում փոքր միջին ձեռնարկությունների ֆինանսավորման ու զարգացմանը։ Ակբայի ու վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի համագործակցությամբ վերջինս նոր ֆինանսական գործիք կիրառի Հայաստանում։ Մոնղոլիայից մինչև Եվրոպա Ակբաբանկն առաջին գործընկերն է, որի հետ մեկնարկում ենք այս նախագիծը։ Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկն առաջին անգամ Հայաստանում կկիսի ֆինանսական կառույցի կողմից տրամադրված վարկերի վերադարձելիության ռիսկը։ Ակբաբանկի կողմից փոքր ու միջին ձեռնարկությունների ֆինանսավորման ու զարգացման ուղղվող 50 միլիոն եվրոյի մինչև 50% ֆինանսական ռիսկերը իր վրա կվերցնի Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկը։ Սա ֆինանսական նոր գործիք է, որը հնարավորություն է տալիս այլ ավելի ընդլայնել փոքր ու միջին ձեռնարկությունների համար տրամադրվող ֆինանսական աջակցությունը։ Արդեն 25 տարի ունենք համագործակցություն ՍԵՊ-ի հետ, այսօր հստակության այդ համագործակցության շրջանակներում ստորագրեցինք մի նոր պայմանագիր։ Պայմանագիրը վերաբերվում է վարկային պորտֆելի ռիսկերի կիսմանը։ Այդ պայմանագրի շրջանակներում մենք կարող ենք տրամադրել վարկեր մեր պրոցեդուրաների համապատասխան, որոնց ռիսկը 50% չափով կիսում ենք ՍԵՊ-ի հետ։ Սա ուղղակի բանկին հնարավորություն է տալու ավելի ընդլայնված վարկային քաղաքականություն վարելու, որից իհարկե կշահեն նաև մյուս հողմերը, շահառուները, ՀՄԶ-ները։ Հայաստանում գործող բիզնեսներն այս համագործակցության շրջանակում ոչ միայն կստանան ֆինանսավորում, նաև հնարավորություն կունենան օգտվել հատուկ խորհրդատվական ծառայություններից, որոնք կօգնեն նրանց զարգանալ արտասահմանյան շուկաներում։ Today we have signed portfolio resharing agreement with our very good partner bank, Agba Bank. Այսօր մեր լավ գործընկեր Agba Bank-ի հետ կնքեցինք համագործակցության պայմանագիր։ Պայմանագրի առանցքում եզակի product է, քանի որ օգնում է ամրապնդել կապիտալը, կատարել ավելի շատ ֆինանսավորում տեղական փոքր ու միջին ձեռնարկություններում և նպաստել տեղական առույթով ՀՄԶ-ների ֆինանսավորմանը, այսինքն կրկնակի էֆեկտ ունի։ Շահում է ոչ միայն Agba Bank-ը, այլև գյուղական բնակավայրերը և փոքր ու միջին ձեռնարկությունները։ Իրականում հենց դա է այդ պրոդուկտի հիմնական նպատակը։ Ինչպես գիտեք, դա նաև մեր նպատակն է։ ՎԶԲ-ը խթանում է փոքր ու միջին ձեռնարկությունների ֆինանսավորումը։ Պայմանագիրը ստորագրվեց Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի ամենամյա բիզնես համաժողովի ընթացքում, որը մեկ հարկի տակ է հավաքել ՎԶԲ-ի բարձրաստիճան պաշտոնյաների, ֆինանսական աշխարհի ներկայացուցիչներին և բիզնեսի առաջնորդներին, քննարկելու և լուծելու գլոբալ ֆինանսական խնդիրները։ Ակբաբանկը և Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկը համագործակցում են 2003 թվականից և ունեն ավելի քան 20 տարվա համագործակցության պատմություն։ Մինչև օրս Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկը Հայաստանում 207 ծրագրում ներդրել է ավելի քան 2 միլիարդ եվրո։